Եվ այսպես վերադարձանք տաղավար, հիշեցնենք ինչ, այո։ Վերադարձանք տաղավար, այո։ Արմյուզյուղի եթերում է երեկոյան Երևան ժամանցային լրատվական ծրագիրը, եւ ինչպես եւ խոստացել ենք, իսկ մենք եթե խոստանում ենք, հիմնականում կատարում ենք մեր խոստումը։ Մենք չենք կատարում, այո։ Մեր տաղավարում են դերասանուհի Շուշաննա Թովմասյանը եւ երգիչ Մարտ Բաբայանի պրոդյուսեր Սոֆիա Գուլյանը, բարև ձեզ։ Ты любовь моя, այսպես է կոչվում Մարտ Բաբայանի նոր տեսահոլովակը, եւ Շուշաննա, դուք այնտեղ դեր ունեք, հա, այսպես խաղացել եք այնտեղ, դուք պրոդյուսերն եք։ Պատմեք, ինչպես ծնվեց գաղափարը, ինչպես եղավ։ Я начну с того, что мы с Шушаной и Лилит дружим уже около 3 лет. Лилит. Лилит и продюсер. Да. И на протяжении этих всех лет и у меня, и у Лилит было желание всегда Шушанну как-то активно в творчестве Марта привлечь. И так как все остальные проекты были дуэтные, не было возможности ее там снять, мы решили вот в этом сольном клипе дать главную роль. Достойный проект, достойная актриса, почему бы и нет. И в знак нашей дружбы, и в знак ее творчества. Իսկ քոք երբ բարի մասին կխոսես, ով ես դու այդ տեսահոլովակում? Իրականում կոնկրետ մտածված կերպար չկա, պարզապես մի աղջիկ, ով մասնագիտությամբ արդեն տեսահոլովակից պարզ է լինում, որ ջութակահարուհի է, սիրահարված է, և որին շատ պատահականություն, թե շատ տենց փոքրիկ, թե հաճ զուգատիպության արդյունքում նեղանալու առիթ է տալիս Մարտը, այսինքն Մարտի հերոսը այս դեպքում, որի վրա արդեն զարգանում է մնացած տեսարանները, այսինքն կոնկրետ տենց կերպար չկա։ Ահա, ես առաջարկում եմ ժամանակ չկորցնելու համար, այո, հենց հիմա դիտենք տեսարանը, ավելի լավ պատկերացնենք, թե ինչի մասին է խոսքը, և որից հետո վերադառնանք տաղավար։ Եվ այսպես Մարտ Բաբայան, «Ты любовь моя». Եվ այսպես Մարտ Բաբայան, «Ты любовь моя», այ հիմա արդեն լրիվ հասկացանք Շուշաննան ինչի մասին էր պատմում, և Շուշաննան չէր նշել, որ այնտեղ մի պահ ուղղակի վատ կապերի պատճառով նրանք քիչ էր մնում կռվեին, բայց հետո ամեն ինչ շփվեց, եւ եղեք կրված է դաստավլին է, թե ներ դաստավլին է, դա շատ մեծ հարց կարող է լինել։ Այո, եթե SMS եք ուղարկում, եթե SMS եք ուղարկում, սպասեք, էլի 3-4 վարկենա, տեսեք, հասավ է SMS-ը, թե չէ, նոր անցեք ձեր բորդը։ Ամբողջ հիմքը դա էր։ Այո, ամբողջ հիմքը, բայց դրանից հետո ավելի լավ եղավ վերջը, չէ՞։ Մեր հարաբերությունները ավելի ամրապնդվեցին։ Ավելի ամրացան, որովհետեւ այսպես փորձություն անցավ արդեն։ Եվ այսպես մենք ունենք անակնկալ ձեզ համար, դուք չեք հավատա, հիմա ով է կապի մեջ Skype-ով։ Մարտ Բաբայանը մեզ հետ, մենք կարողացել ենք կապ հաստատել նրա հետ, դու գիտեիք, որ այդպես է։ Զգում էինք։ Զգում էինք։ Եվ այսպես Մարտ, դուք մեզ լսում եք։ Да, слышу, но очень плохо. Ну. Ահա, այ կապերից էինք նոր խոսում, հուսանք այսօր վատ կապը չի խանգարի մեզ, որ մենք գոնե մի փոքր զրուցենք տեսարովակի մասին, ինչպես նաև դուք ողջ ունեք Շուշաննային եւ Սոֆիային, որոնք այսօր մեր տաղավարում են։ Привет, Марк. Привет. Это София в зелёном, да? Залека вида. Айо, я в Шушанна. Софа, хорошо выглядишь. Спасибо, да. Ой, Шушан. Ага, Шушанна лайк. Какие красивые вы. Марч, шнуравурум, как здесь норт тесаровак ед капац. Спасибо большое. Вы меня видите, вы мне скажите. Айо, тесно. Дук таннек вон саскацанг. Не, не совсем. Не совсем. Да. Да, потому что мне позвонили за 2 часа, и я бы не успел. Да. Ага. Ну вы меня видите и слышите, правильно? Айо, айо, айо. Да. Да. Да, ну отлично. Պատմեք, խնդրում եմ, ով է երգի հեղինակը եւ երգի երաժշտության եւ խոսքերի հեղինակը, ում հետ եք համագործակցել։ Автор музыки слов. Что-то чего слышно про поводу автора музыки и слов, да, вы сказали, не слышу. Да. Да, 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 да. Значит, музыку написал я, а слова написала Анна Галкина. Песня была написана 3 года назад, и мы почему-то не хотели ее выпускать долгое время, ждали определенного периода, вот, и этот период настал и в моей жизни, и в принципе в творчестве, и вот мы выпустили песню в нужное время и в нужном месте, и с нужным нам человеком. Ага. Март, а когда вы вот собираетесь в Ереван приехать с концертом, может быть? Вы знаете, вы приглашаете, я могу хоть сейчас увидеть. А это Арцерёв, Софья. Софья? Часто бывает в Москве, в Ереване. Да, но концерт, ну, наверное, к 30-летию, юбилейный концерт. Пока думаем над этим.
Софа хочет Мартин концерт сделать и 50-летний, наверное, сделаем в Ереване. А, Март, вот мы посмотрели клип, а насчет, какие планы насчет будущего? Еще какие-то клипы снимать или какие-то новые песни, что мы увидим в будущем? Ну, в ближайшем будущем, я имею в виду. По поводу будущего, ну, планы обычные творческие. Конечно, дальше снимать новые клипы, делать новые песни, удивлять, может быть, вас какими-то другими, более другими песнями. Такими. Не то, что... Вот, например, песня «Ты любовь моя», она лиричная, получилась добрая песня. Следующая песня у нас в планах, песня, которая называется «Армянка». Вот. Но пока, пока у нас в планах, вот, посмотрим, подумаем, как интересно сделать эту песню, потому что в таком стиле я еще не пел. Это будет что-то новое. То есть все вот, планы мы... песни будут все на русском, на армянском вы песни хотите? Почему? Почему? Обязательно у меня будет в репертуаре несколько армянских песен, это даже не обсуждается. Обязательно. Спасибо просто вам, Март. Я не думаю, что мы будем снимать клипы на эти песни, потому что я бы хотел бы спеть по какие-нибудь народные песни. Не просто какие-то попсовые, именно народные армянские песни. Март, большое вам спасибо. Не будем вас отрывать от дел. Спасибо, что уделили нам время. Спасибо вам и большое. Желаем творческих всех... успехов. Спасибо. Всех целую, обнимаю. Спасибо. Ահա, շնորհակալություն ձեզ եւ Շուշանա մի հարցել ու ամփոփենք ինչ եք անելու հետագայում ձեզ տեսնելու ենք նոր դերերում ինչ որտեղ կան ծրագրեր Այո, շատ շուտով կենտրոն հեռուստաընկերության եթերում կլինի նոր հեռուստասերիալ, որը կոչվելու է Երանի։ Առիթ ունեմ եւս մեկ անգամ հանդես գալու դրամատիկ կերպարում։ Շատ մանրամասներ չեմ ցանկանա բացահայտել ժամանակի ընթացքում ավելի մանրամասն կարողանամ հաղորդել այն ինֆորմացիան, որը կապված է այդ սերիալի հետ։ Իսկ տեսահոլովակներում նկարահանվելու առաջարկներ ունեք։ Շատ եկավ։ Կան ինչ-որ առաջարկներ արդեն սերիալից հետո։ Այս պայծառության ոչ, բայց կարծում եմ համապատասխան առաջարկի դեպքում իհարկե սիրով։ Ահա։ Շատ լավ, շատ շնորհակալություն Շուշանա Սոֆիա, որ այսօր այստեղ եք, այդքան դրական էներգիա մեզ տվեցիք եւ շնորհակալություն լավ տեսահոլովակի համար։ Մենք էլ արդեն պետք է կարծես թե հրաժեշտ տանք մեր հերոստադիտողին, որովհետեւ մեր ժամանակը ռետինից չէ, Էմա։ Հասկանում ես։ Այո, ռետինից չէ մեր ժամանակը, այն նայում ենք այս տեսախցիկին եւ ասում ենք բարի գիշեր, միացեք երեկոյան Երևանին, նաեւ վաղը, նաեւ վաղը չէ մյուս օրը։ Այո, եւ վաղը հետո այն մյուս երկու շաբթի։ Ես չեմ լինի եթերում։ Վաղը մենք չենք արդեն, վաղը կլինեն Արտակնուդյանը։ Մենք կլինենք արդեն այն մյուս օրն էլ չենք լինի, չէ՞, մյուս օրն էլ Արտակնուդյանը, մենք կլինենք արդեն երկու շաբթի։ Բայց մեկ անայք, այո, բայց նայեք, դուք բարի գիշեր։ Բարի գիշեր։